Բարերեկո խոսքի իրավունքն արդեն եթերում է, զրուցելու ենք Նաիրի Հոխիկյանի հետ, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Թալիշում Ալիևը բառացի ասաց, եթե Հայաստանը չընդունի Ադրբեջանի պայմաններով դելիմիտացիան, ոչ մի խաղաղության պայմանագիր չի լինելու։ Սա այլ կերպ քան ագրեսիայի ակտ, ՀՀ նկատմամբ եւ բարձրագույն մակարդակով ձեռքբերված պայմանավորվածությունների կոպիտ ոտնահարում դժվար է որակել։ Ես մեջբերեցի Նիկոլ Փաշինյանի կառավարության այսօրվա նիստին նախաբանի խոսքից մի հատված։ Նոր էսկալացիա, թե աչք վախեցնելու օպերացիա, նոր կապիտուլյացիա ստորագրելուն ընդառաջ։ Շատ բազմաբնույթ է ձեր տված հարցը, հատկապես հաշվի առնելով, որ երկու երկրների ղեկավարների շուրթերով են ասվել։ Ադրբեջանի նախագահը կոնկրետ գործոններ է առաջ քաշում, կոնկրետ պահանջներ է առաջ քաշում, որոնք իր երկրի պետական շահից ելնելով ասում է, բնականաբար դա չի համապատասխանում մեր երկրի ազգային պետական շահին ու բնականաբար անընդունելի է։ Ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը փորձում է վախեցնել հայ հանրությանը։ Երկու բան է ուզում ասել Նիկոլ Փաշինյանը։ Մեկը ուղված է միջազգային հանրությանը, թե տեսեք, մեզ կոտորում են, մեզ գալիս են, ուտում են, սպառնում են, են անում, ու իդեպ այս համատեքստում պատահական չի նույն Թալիշում Իլհամ Ալիևի այն մի խոսքը, որ Հայաստանը նոր տերեր է փնտրում։ Այսինքն, այսպիսի հայտարարություններ անելով Նիկոլ Փաշինյանն իրոք իր համար, ոչ թե Հայաստանի համար, իր համար տերեր է փնտրում։ Երկրորդ գործոնը, որպես այդպիսին, դա հայ հանրությանը վախեցնելն է։ Այո, հենց դա է, այսինքն հնարավորինը ստեղծել մի միջավայր, երբ որ հայ հանրությունը կասի, իսեր Աստծո, նոր զոհերից, նոր տարածքների կորստից խուսափելու համար տվեք ինչ ուզում են, արեք ինչ ուզում են։ Սա է Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարության հիմնական նպատակը։ Ադրբեջանը թուրքական զորքերի մեծականակ կուտակումների մասին է շատ խոսվում։ Որքանով են դրանք իրական։ Պապիկյանը օրինակ ասում է, որ չկարման բան։ Եվ այդ նույն ընթացքում հենց ինքը իր Facebook-յան էջում հրապարակում է լուսանկար եւ մի փոքրիկ տեքստ, որտեղ երևում է, որ ինքը գնացել է մարզադաշտ ֆուտբոլ դիտելու։ Ինչ ինֆորմացիա ունեք այդ ձորքերի կուտակման մասին դուք։ Իրականում կուտակումներ կան։ Դա իրականություն է, բայց ինչպես ասում են, որ իրականության ոչ ամբողջական հատվածն է։ Ադրբեջանը հիմնական կուտակումներ զորքի եւ որոշակի զինտեխնիկայի, զինտեխնիկան ասեմ ոչ շատ խոշոր, այսպես կալիբրի զինտեխնիկա է, հիմնականում Սյունիքի մարզի հարավային հատվածի մոտ է, Վարդենիսի մոտ է եւ Արցախի Մարտունու Մարտակերտի մոտակայքում է, այսինքն առաջնագծի մոտ։ Ես չեմ կարծում, թե լայնածավալ պատերազմ հիմա սպասելի է։ Այնուամենայնիվ հիմա դրա վտանգը լայնածավալ պատերազմի մասին է խոսքը, ոչ թե ինչ-որ կոնկրետ վայրերում, ասենք Վարդենիսի ուղղությամբ մի քանի կրակոց, դիվերսիա եւ այլն, այլ լայնածավալ մեծ պատերազմ հիմա չեմ սպասում, մանավանդ որ կա պատերազմի կոնկրետ այսպես օրենք։ Լայնածավալ պատերազմից առաջ հարցակվող կողմը միշտ լայնածավալ զորավարժություն է իրականացնում։ Այս պայդրությամբ դեռևս Ադրբեջանը Թուրքիայի հետ լայնածավալ զորավարժություն չի սկսել։ Հիշում եք 20 թվականի պատերազմից առաջ իրենք 1 ամիս շարունակ զորավարժություններ էին անում։ Դա անհրաժեշտություն է հաջողության հասնելու համար։ Բայց կարող են լինել, թեկուզ մոտ օրերին, հաշվի առնելով այդ կուտակումները, կարող են լինել կոնկրետ տեղանքում, հատկապես Վարդենիսի, Ջերմուկի կապանի ուղղությամբ որոշակի սադրանքներ կարող են լինել, բայց նաև ասեմ, որ մեր զորքն էլ միջին սպայական կազմի մասին է խոսքը, ոչ թե Սուրեն Պապիկյանի, միջին սպայական կազմի մասին է խոսքը, իրենք բավական լավ պատրաստվում են։ Առանց զորավարժությունների։ Մենք։ Այո։ Դե տեսեք, մեր դաշնակիցները, Ռուսաստանը եւ Իրանը բազմիցս առաջարկել են համատեղ զորավարժություններ անել։ Միայն եւ մերժել են։ Այստեղ ընդհանրապես միջին սպայական կազմը փորձում է զորքին որոշակի մարտական պատրաստականության վիճակում պահել։ Իշխանությունը խաղաղության տոպրակի մեջ ժողովրդին հրամցնում է նոր պատերազմ, հա, այսպիսի կարծիքներ են հնչում փորձագիտական շրջանակներում։ Քանի որ այդ տոպրակը սիրուն է, վրան է գրված է խաղաղություն, ժողովուրդը ցավոք էլի հակված է հավատալու։ Լավ, ինչ է, երբ այսպես։
Դե նույն Նիկոլ Փաշինյանը կամ իր մանկլավիկները այդ ավազակախմբից ինչ որ մարդիկ ասում են, չէ՞, երբեմն ասում են, վերջերս լսեցի, ասում է՝ «Ի հեճուկս Ադրբեջանի, մենք պիտի հասնենք խաղաղության»։ Զավեշտ է, այսինքն ում հետ հասնես խաղաղության, Զիմբաբվեի, Մադագասկարի հետ։ Քո հարևանը Ադրբեջանն է, որի հետ դու պատերազմի մեջ ես փաստացի։ Եթե Ադրբեջանը չի ուզում խաղաղություն, դու ինչպես ես հասնելու խաղաղության։ Ադրբեջանն ասում է, խաղաղություն կլինի մենակ այն դեպքում, եթե զիջես Արցախը, զիջես Սյունիքը, զիջես սա, վերջում էլ ասում է, մենք առանց տանկերի գնում ենք Երևանը վերցնենք։ Եթե այսպես են պատկերացնում խաղաղությունը, այո, այդ խաղաղությունը կլինի։ Մի նույնիսկ ծաղրանկար էլ կա, որ Նիկոլ Փաշինյանը 2000, ասենք, X թվին, 30-40-50 թվերին արդեն այսպես ծերուկ, որպես կանգնած ասում է Երևանի Հանրապետության հրապարակում, ասում է՝ «Ժողովուրդ ջան, ինձ կներեք, որ Հայաստանից մնաց միայն այս հրապարակը»։ Եթե սա իրենց պատկերացրած խաղաղությունը ի հեճուկս Ադրբեջանի, ապա այո, դա իրենք ճիշտ են ասում։ Բայց մյուս կողմից էլ նույն Նիկոլ Փաշինյանն է, չէ՞, ասում, ասում է, մենք չենք երաշխավորում, որ խաղաղության պայմանագիր կստորագրենք, որից հետո այլևս պատերազմ չի լինի։ Եվ ճիշտ է ասում, դա էլ է ճիշտ ասում, ուղղակի իրեն ապահովագրում է։ Ապահովագրում է, որ վաղը, երբ որ ինքը ստորագրի այդ հակահայկական, այդ դավաճանական փաստաթուղթը, ոնց որ այն ժամանակ ասեց 25,000-ի կյանք են փրկել։ Այո, այո։ Որ հետո Ադրբեջանը հարցակվի, ինքը ասի, ես ասում էի, չէ, որ ես միակ պատասխանատուն եմ, ես հո միակ մեղավորը չեմ։ Հայաստանը չի բանակցում Լաչինի միջանցքում անցակետ դնելու հարցի շուրջ, խրոխտ կերպով ասաց Արարատ Միրզոյանը։ Բա ինչ ասեր, ասեր բանակցում ենք, կասենք, այ տեսնում ես, բանակցում ենք, հա, փաստորեն այդ անցակետի շուրջ։ Հիմա այդ մարդն ասել է, որ չենք բանակցում։ Էլ բայց Հայաստանը մասնակցում է բանակցություններին։ Ես որքան տեղյակ եմ, Հայաստանը ամբողջությամբ, Հայաստանի Հանրապետության մասին է խոսքը, հրաժարվել է, չի մասնակցում որևէ տեսակի բանակցության Ադրբեջանի հետ եւ ամբողջը թողել է Արցախի վրա։ Բայց անկեղծ ես դրանից ուրախ եմ, որովհետեւ սրանք որտեղ մտնում են, այնտեղ կեղտոտում են ուղակի։ Հետևաբար ավելի լավ, որ Արցախի իշխանությունները թող այդ բանակցությունը իրականացնեն Ադրբեջանի հետ, միջնորդն էլ հիմնականում ռուսներն են, եւ խնդրեմ, այսօր Արցախի արտգործնախարարը հայտարարեց, որ մենք դեմ չենք միջազգային խաղաղապահներին։ Բայց գալիս են այդ միջազգային խաղաղապահները։ Ես չգիտեմ։ Եվրամիության դիտորդները եկան 2 օր առաջ, հայ զինվորականը երբ մոլորվել եւ կորել էր, մեր պաշտպանության նախարարությունը դիմել էր եւ ռուս խաղաղապահներին եւ եվրամիության դիտորդներին։ Երեկել Երասխի կողմը որտեղ, ի դեպ, եվրամիության դիտորդներն են։ Դե թող արձագանք են, թող գոնե ձևի համար մի հատ ինչ որ մի բնաձայնություն արձակեն, մի հատ ձայն արձակեն, պարտադիր չի մարդկային խոսք ասել։ Ռուս խաղաղապահները գնացին, վիրավորվեցին, գլխից վիրավորվեցին։ Սյունիքի մարզպետարանն էլ ասում է, հրազենային վնասվածք չեն ստացել։ Հա, գուցե կրակել են, գլխին չի կպել, ապակին է գլխին կպել օրինակի համար, բայց թշնամու սադրանքի հետևանքով են, չէ՞, ռուս խաղաղապահները հայ զինվորականին փրկելու համար վիրավորվել։ Բայց թող մի եվրամիության դիտորդ, միջազգային, չգիտեմ ինչպես իրենք են սիրում ասել, թող մի հատ բնաձայնություն արձակեին։ Տարածաշրջանում օտարերկրյա ուժերի ներկայությունը չի կարող կայունություն եւ խաղաղություն ապահովել, նրանք այլ հերանկարներ են հետապնդում, սա ասաց 2 օր առաջ Իրանի արտգործնախարարի տեղակալը։ Այսօր էլ Մարիա Զախարովան ասաց, որ հենց որ նրանք հայտնվեցին, միանգամից առաջացան մասշտաբային խնդիրներ, խոսքը էլի ԵՄ ներգրավման մասին է։ Լավ, ինչ անեն մեր խեղճ իշխանությունները, երկու քարի արանքում են մնացել, նայի։ Դուք հիմա ծաղրում եք, խեղճ լինեն իրենք։ Տեսեք, Իրանի եւ Ռուսաստանի պաշտոնական ներկայացուցիչների հետ ես լրիվ համամիտ եմ, որ այո, արևմուտքը, ոչ թե Եվրոպան, արևմուտքը, տվյալ դեպքում Միացյալ Նահանգները եւ Մեծ Բրիտանիան, իրականում այն չարիքն են, որը այս մեր տարածաշրջանը շարունակ փորձում են վերածել քաոսի, եւ վերածում են, դա իրենց մոտ ստացվում է։ Ինչ անեն մեր խեղճ իշխանությունները։ Ընդամենը թող Հայաստանը չվերածեն, այսինքն իրենք թող չվերածվեն, Հայաստանը մեծ արժեք է, թող չվերածվեն հասարակաց տան։ Հիմա իրենք իրենց կառավարությունը վերածել են հասարակաց տան, որտեղ ով ինչ ուզում դրսից գալիս անում գնում է։ Սա է ամբողջ խնդիրը։ Ինչ անեն իրենք, ազգային իշխանություն է պետք ունենալ, բանակցել է պետք։ Երբ որ Իրանը պաշտոնապես 3 անգամ առաջարկում է Հայաստանում զորավարժություն անել,
մերժում են։ Իսկ դուք լավ գիտեք, ինձնից լավ գիտեք ձեր բազմամյա փորձով, որ եթե զորավարժություն է լինում դաշնակից երկրների միջև, խոշոր զինտեխնիկան երբեք հետ չի վերադառնում։ Իրանական 10-15 հազարանոց զորքը, որ գար Սյունիքի մարզում զորավարժություն աներ, իրենց հսկայական քանակի ATS-ները, իրենց կործանիշները, իրենց տանկերը, հրետանին, իդեպ իրանական հրետանին կամ գետն անցնող հատուկ կամուրջ, տանկ կամուրջները, որոնք աշխարհում լավագույններից են համարվում։ Եվ Իրանը պատրաստակամություն է հայտնել եւ հիմա էլ պատրաստ է դրանք տրամադրել Հայաստանին։ Պարտադիր չի միջպետական պայմանագիր լինի, ասեն մենք այսքան զենք տվեցինք Հայաստանին, որ բերեին այստեղ զորավարժություն անեին, հետո այդ զենքը թողած նորից վերադառնային կամ չվերադառնային։ Վատ էր լինելու մեզ համար։ Թե իրանցիները բան են, եվրոպացի այդ կիսատղամարդ զինվորականներից վատն են։ Կամ ռուսները, երբ որ ՀԱՊԿ-ն առաջարկում էր ու կրկին, երբ որ զենքը գալիս է, զենքը մնում է եւ չի գնում, ո՞ւմ աչքներ հանելու է զենքը Հայաստանում։ Կամ ինչու են թաքցնում, որ ամեն 5-7-ի Հայաստան հենց Ռուսաստանից գոնե մեկ օթանավ փամփուշտ եւ արկե մտնում։ Եվ այդ զենքը օգտագործվում է մեր բանակի համալրման համար։ Ո՞ւմ աչքն է հանում այդ զենքը։ Ինչ անեն խեղճ իշխանությունները։ Այդ խեղճ իշխանությունները ամեն կերպ, ինչպես Նիկոլ Փաշինյանը ժամանակին ինձ ասում էր, 2007-6-7 թվերին ասում էր, դե մենք պիտի ռուսներին այստեղից հեռացնենք, այստեղ գան ՆԱՏՕ-ի զորքերը։ Սա է հստակ իրենց քայլերն են։ Չեն է թաքցնում, պարզ ասում։ Դե չեն էլ թաքցնում, այո։ Կողմերին կոչ են կանում թուլացնել լարվածությունը, չեն ցանկանում տեսնել որևէ բռնություն, Սպիտակ տունը Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Ագրեսորի եւ ագրեսիայի զոհի միջև հավասարության նշան դնելու պրակտիկան խրախուսում է ագրեսորին, սա էլ հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն է ասել Թվիտերյան իր էջում՝ ի պատասխան Սպիտակ տան հայտարարությանը։ Այդ մարդուց էլ ինչ ենք ուզում, էլ ինչ պրետենզիա ունենք։ Լավ էլ պատասխանում է։ Ձիկ պատասխան է։ Դուք Էդմոն Մարուկյանին նկատի ունեք։ Դե ես ընդհանրապես հատուկ հանձնարարություններով գործիքներին չարձագանքեմ ընդհանրապես։ Ես արձագանքեմ Բլինքենին, հա, Սպիտակ տանը։ Արձագանք։ Հետաքրքիր հայտարարություններ իրենց կողմից։ Նրանք խոսեցին, որ բլա-բլա-բլա եւ վերջում ասում է, մենք Հայաստանի նկատմամբ Հայաստանից չենք սպասում քայլեր, հիմա չենք ճնշում, որ քայլեր ձեռնարկեն։ Այս խաղաղության պայմանագրի առումով մենք տեսնում ենք իրենց ձգտումները, բայց հետո անցնում է Ադրբեջանին, խոսում է Լաչինի միջանցք բացելու մասին եւ այլն։ Այսինքն, ինչպես դուք նշեցիք, այո, ագրեսորի եւ զոհի միջև հավասարություն է դնում։ Մեկ, երկրորդ, ագրեսորին ճնշումների ենթարկելու մասին խոսք չկա։ Այսինքն, այն, որ ագրեսորը մտել է Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածք եւ շարունակում է կրակել Հայաստանի Հանրապետության բնակավայրերի վրա, դրա մասին խոսք չկա։ Բայց Հայաստանին մենք չենք ստիպում, որ կնքի այդ պայմանագիրը։ Շատ անկեղծ ասեմ, խաղաղության պայմանագիր առաջիկա տարիներին ես չեմ սպասում, որ կկնքվի, որովհետև դրա առումով շատ լուրջ էսպես ձգտումներ ունեն եւ Արևմուտքը, եւ Ռուսաստանը։ Իսկ որտեղ իրենց շահերը բախվում են, իսկ բախվում են այդ շահերը, չի կարող իրականություն դառնալ։ Եվ դա մեզ օգուտ է, իրականում դա մեզ օգուտ է։ Ինչքան էլ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, ի հեճուկս Ադրբեջանի, ի հեճուկս չգիտեմ ինչ, մենք պիտի խաղաղության պայմանագիր կնքենք։ Այդ խաղաղության պայմանագիրը մեր հայրենակիցները պիտի հասկանան։ Դա մեր գալիքի վրա խաչ է քաշում։ Դա հայկական միջազգայինորեն մեզ պատկանող տարածքներին տեր լինելու վրա խաչ է քաշում։ 1921 թվականի Կարսի Մոսկվայի Ապորինի պայմանագրերը, որ դարձնում է օրինական այդ հնարավոր խաղաղության պայմանագիրը, դա խաչ է քաշում նրա վրա, որ Քարվաճառը, Քաշաթաղը Հայաստանի Հանրապետությանն են պատկանում, չեմ ասում Արցախի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությանն են պատկանում եւ Ապորինի կերպով դրանք հանձնվել են Ադրբեջանին։ Խաչ է քաշելու նրա վրա, որ օրինակ Քարվաճառի ջրհավաք ավազանը, նույն Ալ լճերի հատվածը 260 քառակուսի կիլոմետր, դրանք պատկանում են Հայաստանի Հանրապետությանը եւ մեր ջրային անվտանգության թիվ 1 երաշխավորն են։ Փաշինյանը նոյեմբերի 9-ի մեջ գրել էր, վերադարձնում ենք, չէր էլ ասում հանձնում ենք, տալիս ենք, նվիրում ենք։
վերադարձվում ենք, հասկանում եք, հիմա շատ Փաշինյանը չգիտի ինչ է միջազգային իրավունք, չգիտի ինչ է ազգ, պետություն, ազգային պետություն։ Եթե չգիտի, բնականաբար պիտի, գիտեք, այստեղ ես հիշեցի մի հետաքրքիր բան, դավաճանություն շատ կա, չէ՞, վերջի շրջանում շատ է խոսում դավաճանությունների մասին։ Ինչու են, օրինակ, ես հավատում եմ, որ կարող են մարդիկ լինել մեր երկրի, մեր հայրենակիցների մեջ, որոնք օրինակ նաև անգիտակցաբար դավաճանություն արած լինեն։ Որովհետև մարդը երբ է դավաճանում, երբ որ երկու տարբերակ կա, կամ ինքը գիտի, որ ինքը թշնամու հետ համագործակցելով ինքը ազգային շահերին, պետական շահերին դեմ է գնում, եւ մարդ, որը չգիտի, որ ինքը թշնամու հետ համագործակցելով դեմ է գնում ազգային շահերին, որովհետև չգիտի ինչ է ազգային շահը, այ դավաճանության մեջ մեղադրվող շատ հայերի դեպքում իրենք չգիտեն, չեն տարբերում ազգային շահը դավաճանությունից։ Իսկ մեր իշխանության մեջ կան այդպիսիք, որ չեն գիտակցում։ Գիտեք, կան մի քանի հոգի, որոնք գիտակցաբար դավաճանել են, մնացածները անմեղսունակներ են։ Իհարկե անմեղսունակությունը մարդու չի ազատում պատասխանատվությունից։ Ասենք Նիկոլ Փաշինյան եւ մի քանիսը, իր մի քանի հոգին, բնականաբար նրանք գիտակցաբար են գնացել այդ դավաճանությանը եւ հիմա իրենք էլ կրակն են ընկել իրենց արածի համար։ Այն ինչ որ Ալիևի ձեռքին կա, հիմա դնում եմ իշ սեղանի, Նիկոլ Փաշինյանն էլ ստիպած ասում է, «Իչ ենք նշաձողը, այս անենք, այն անենք, այսպես ինչ որ բան է»։ Բայց մնացածը, եթե ուշադրություն դարձնենք, նույն ԿՊ-ի падգամավորները, նույն նախարարների 99%-ը իրենք կրկնում են, առանց հասկանալու են, ամենացավն է, առանց հասկանալու են կրկնում այդ խոսքը։ Դե SMS-ը ստանում, կարդում են, չեք մեղադրում։ Այո, բայց չեն հասկանում։ 5-րդ Շարասյան վերաբերյալ թեզն անընդունելի է։ Պատերազմի ժամանակ այդպիսի ակնարկ անգամ չի եղել։ Նույնիսկ Դավիթ Տոնոյանն է բանտից արձագանքել այդ 5-րդ Շարասյան թեմային։ Ասելիք ունեք, եղել է այդ 5-րդ Շարասյունը ձեզ, եթե այո, այդ դեպքում իրականում ով է եղել այդ 5-րդ Շարասյունը։ Միանշանակ եղել է 5-րդ Շարասյուն Նիկոլ Փաշինյանի հետ, ես լրիվ համաձայն եմ, բայց այդ 5-րդ Շարասյունը իրենք են։ Հենց իրենք։ Բա իշխանությունն էլ են իրենք 5-րդ Շարասյունն էլ տենց ո՞նց հանում։ Այդպես լինում է։ Հիշում եք 20-րդ դարի 1900-ականների 70-ական թվականներին եւ Սիրիայում օրինակ այդպիսի դեպքեր եղել, երբ որ Իսրայելից ուղարկել էին պաշտոնյաների, որոնք երկրի ղեկավարման մեջ էին եղել եւ փաստացի ամբողջ ինֆորմացիան տվել էին Իսրայելին։ Ինչ է 5-րդ Շարասյունը։ Մենք փորձում ենք բառի բուն իմաստով, ուղիղ իմաստով հասկանալ, բայց 5-րդ Շարասյունը կոլաբորացիոնիստների նման մի բան է, երբ որ դու համագործակցում ես թշնամու հետ եւ ինֆորմացիա ես տալիս թշնամուն քո մասին, փորձում ես քանդել քո երկրի թիկունքը, հիմքը իօկուտ թշնամուն։ Հիմա եթե փորձենք նայել ինչպես եղավ, մի քանի փաստ ուղակի, դա արդյոք 5-րդ Շարասյուն չի։ 5-րդ Շարասյուն չի արդյոք իշխանության կողմից, երբ որ ես կարող եմ իմ աչքի տեսածները պատմել։ Ի վերջո պատերազմի ժամանակ ես էլ եմ եղել Արցախում։ Ճիշտ է, ես առաջին գծում չեմ կռվել, մեր առաջադրանքը այլ բան էր, բայց երբ որ արտակարգ իրավիճակների նախարարության մեքենաները գալիս էին, փակ հումանիտար ապրանք էին բերում, հետո այդ փակ մեքենաներով դասալիքներին, կազմակերպած դասալիքներին, որոնց մարդիկ որոշակի Երևանից ուղարկած մարդիկ մտնում էին, և ասում էին, «Էսի ձեր կռիվը չի, թողեք փախեք, հողերը ծախածա, թողեք փախեք»։ Եվ այդ մարդիկ փախնում էին որոշակի կոնկրետ վայրից, այդ մարդկանց արտակարգ իրավիճակների նախարարության մեքենաները լցնում էին մեքենաները եւ տեղափոխում էին Երևան։ Հիմա այդ 5-րդ Շարասյունը օրինակի համար այդ արտակարգ իրավիճակների նախարարության մեքենաները կազմակերպած ձևով նախկին իշխանություններն էին անում։ Այդքան բան էին, որ այդպես կազմակերպում էին նույնիսկ պետական մակարդակով։ Կարող են վաղնել Նիկոլ Փաշինյանն ասի, այդ ինքը, որ այդքան վատ ապազգային բաներ է արել, դա նախկին իշխանությունները իրեն կառավարել են։ Կամ ասենք, որ պատվալում զենքը դրել են գլխին։ Հա, պատվալում զենքը դրել են գլխին, ասել են դու պիտի թուրք լինես։ Կամ ասենք, գնդապետ Սերգեյ Շաքարյանի պատմությունը, արցախցիները լավ գիտեն դա։ Հադրութի, Ֆիզուլիի եւ Ջրականի, Ջեբրայելի, այսպես հատման կետում 9-րդ կիլոմետր է կոչվում, կամ Ձիվյատի, այդպես է ընդունված։ Երբ որ գնդապետը Սերգեյ Շաքարյանը իր զորքով ուղակի կոտորում էր ադրբեջանցիներին,
Այս իշխանության պատգամավորներից մեկն է ինձ ասել, որ 100-ից ավել տանկ են խփել իրենք, մոտ 2000 հոգի թուրք են, ադրբեջանցի են ոչնչացրել։ Եվ այդտեղ իրեն ասում են նահանջիր, որ 9-րդ կիլոմետր է Ձիվյատին թուրքը վերցնի, որ հասնի Ֆիզուլի, Ֆիզուլին ու Ջեբրայիլը իրար կպցնի։ Եվ երբ որ չի նահանջում, եւ նույնիսկ այնտեղ եղել է կոշտ խոսակցություն, որի մասին հետագա դատավարությունները կասեն, երբ որ չլինի այլևս Նիկոլ Փաշինյան, տանում են իրեն Մարտունու կողմերը Արցախի, որից մի քանի օր հետո գնդապետին պարտադրաբար տեղափոխելուց մի քանի օր հետո այդ վայրում, որ Մարտունիում, անհասկանալի պայմաններում Սերգեյ Շաքարյանը եւ Արթուր Սարգսյանը, Արցախի պաշտպանության բանակի փոխհրամանատարը, տարօրինակ անհասկանալի պայմաններում զոհվեցին։ Բունկերում, այսքան փոքր, այսպես լուսամուտից թշնամու հրետանու արկա, ասենք, թե հրթիռը հստակ թիրախավորված միլիմետր միլիմետր մտավ ներս եւ երկուսն էլ զոհվեցին։ Բա դա 5-րդ Շարասյան գործ չի։ Ու ով կարող էր այդ ամեն ինչը, այդ բոլոր տեղեկություններին ով կարող էր տիրապետել։ Դուք, ես, թե Աննա Հակոբյանը կամ չգիտեմ ովքեր։ Իրենք էին, չէ՞, այդ ամեն ինչի մեջ։ Գրիգորի Խաչատուրովին կալանավորեցին, շատերն այս քայլը կապում են նոր հակահայկական արարին նախապատրաստվելու հետ։ Օրեր առաջ էլ ազգային ժողովի քննիչ հանձնաժողովներ ներկայացել պատերազմի օրերին ԳՇ պետ Օնիկ Գասպարյանը։ Շատերն են այս հարցը բարձրացնում, ինչու չի խոսում Օնիկ Գասպարյանը։ Ես էլ ավելացնում եմ, իսկ արդյոք պետք է, որ խոսի Օնիկ Գասպարյանը։ Ինչ էր նշանակում այն օրը Անդրանիկ Քոչարյան, չէ՞, Անդրանիկ Քոչարյանի գովեստի խոսքերն ուղված Օնիկ Գասպարյանին։ Մի քիչ ասած շատ է խառնվում իրար ամեն ինչ։ Թողինձների Օնիկ Գասպարյանը, եթե մի համեմատությունս կոշտ հնչի, բայց օրինակ գյուղերում, երբ որ փորձում են աշնանը, ասում են, մի կենթանու են ուզում մորթել, սկզբում լավ կերակրում են։ Հիմա իշխանությունների կողմից Օնիկ Գասպարյանի նկատմամբ այսպիսի սիրաշահումները, ես վախենում եմ, որ նրա նկատմամբ մեծ հաշվեհարդարի, շատ մեծ հաշվեհարդարի սկիզբն է։ Մանավանդ որ Նիկոլ Փաշինյանը եւ նրա կողքի այդ ավազակախումբը չի ներում այն, ինչ որ օրինակ արեց Օնիկ Գասպարյանը։ Ես 2021-ին դիմել եմ Օնիկ Գասպարյանին հրապարակային կերպով, որ պետք է խոսել։ Նա իհարկե չարձագանքեց, բայց մի շնորհավորված ասել էր, որ ես երբ ժամանակը գա կխոսեմ եւ կասեմ մանրամասները, ինչ է տեղի ունեցել ու ես ինչի համար եմ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջել։ Ես վստահ եմ, հիմա էլ ինքը չի խոսել, կամ եթե խոսել է, գուցե շատ բաներ է ասել, որից հետո, ինչպես թերթերն են գրում, ԿՊԱ-ականների բերանները բաց նստել, լսել են ու չեն կարողացել ոչինչ ասել։ Գուցե այն մարդիկ, որոնք այդպես ոչինչ բանից տեղյակ չեն, ուղղակի ստանում են իրենց 6-700 հազար դրամ աշխատավարձները եւ նիկոլական են աշխատում, այդ մարդիկ գուցե ուղղակի շոկի մեջ են հայտնվել, իմանալով, թե ինչպես է երկիրը վաճառվել ներկա իշխանությունների կողմից։ Բայց իհարկե Օնիկ Գասպարյանը Խաչատուրովի նման կզոհաբերվի իշխանությունների կողմից։ Դրա մասին ես կասկած չունեմ։ Շնորհակալ եմ ձեզ հարցացուցիչ։ Ես եմ շնորհակալ։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքից այսօր օգտվեց Նայիրի Հոխիկյանը, մենք հանդիպենք ցտեսություն։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։